ժողովրդի լեզվով ասած Գերմանիայի օդներ, թե Արմանի վրա լավ եկավ, թե Արմանի նախորդ մտածելն էր, որ ինձ մենա Գերմանիա ոտի կան ինքը։ Թե իրո գերմանական դեղամիջոցները եւ տեխնոլոգիաները այդքան որակյալ են ու բարձր որակի են, որ տենց Արմանի մոտ արդեն երկրորդ օրը ընդեւ ֆիքսեցին, որ գտա թե 99%-ով չորացել է, վերքանցքը փակվում է կերակրափողի կապված, 5-րդ, 6-րդ օրը արդեն ֆիքսվեց, որ թոքերի ջրերն էլ բավականից արդեն քչացը, դրինաժը հեռացրեցին, շնչա արեստական այդ շնչարական բանը, որ դրած էր խողովակը, դա հանեցին, սկսել ենք նորան ուտել, սկսել ենք խոսել, արդեն առաջորդը, որ խոսում էր, ասում էր, ես իմ ձենը չի, ես ինչ ձեն եմ, ասում էր, Արման ջան, այդ նորմալ է, էլ մի վրազի, կամաս-կամաս ձենալ արել է բացվելու, կազդուրվելու է, դրել ապակինվելու ես։ Դրամարությունը լավ, տենց բուժման հետ կապված, եթե ճիշտ ասել մարտական, ապա մարտական, հենց ինչ որտեղ ինձ էլ հույս տալե, որ պապա մի մտածի, հանգիստեղի քայլելով եթալու ենք տուն, մի վարկյան չկասկածես։ Ինչքանով էր ճիշտ որոշումը, որ տեղափոխեն Գերմանիա, եթե տեսանկյունից նայենք, միանշանակ շատ ճիշտ էր։ Ես մեր մասնագետին չեմ կասկածում, դե պատկերացրեք, որ ես Գերմանիայի տվյալները բերել եմ, որ ֆիզիոթերապիա ես լսեմ Հայաստանի մեր պրոֆեսորների կարծիքին, բայց միշտ էլ ասել եմ ու կասեմ նորից, որ եթե Հայաստանի լավագույն դեղը վերցնես, ըստ երևույթի դա Գերմանիայի ամենավատ դեղերից մեկը, համարժեք հալինելու դրան, հա, որովհետև արագ է տարբերությունով, որ ինքը սկսեց ապաքինվել, դա չի կարելի զուտ մենակ երևի ներշնչանքի արդյունք լինել։ Աղիքներն են ուսումնասիրես, տամոքսը, թոքերը, դրանք առանձին-առանձին ամեն անգամ հերթով մտնում, հերթով նայում են։ Տեխնոլոգիան այնքանով էր որակով, որ կոնկրետ դետոնակ Երևանում այդ նույն գործողությունը անում են, ինչ որտեղ Արմանից հավեր զգում էր, իսկ ընդ այնքան գերզարգացած միջոցներ են օգտագործում, որ հիվանդ առանձնապես որևէ ցավ, ցավային զգաներ չի ունենում, էլ։ Ուրախ կլինեմ, որ պետությունը իր բոլոր համակարգի ուժերով հանդերս լիներ կողքս, հա, որպես զինվոր, չեմ ասում որպես Արմանի հայր, նայեք ինձ որպես Հայաստանի քաղաքացի, նայեք մեկ ուրիշ զինվորի հայր, որը որ ունի ելի նույն խնդիրներ ունի, հա, նման հարց արդեն կոնկրետ չի կարելի կոնկրետավորել, Արման, Շանթ, Ռուբեն, Էրիկ, պետության աջակցություն ամեն դեպքում մենք ամեն օրը ցոր զգում ենք, ունենալու ենք։ Ուրախ կլինեմ, որ նախարարները իրենց ամբողջ համակարգված օրգանով լինեն մեր կողքին, պատգամավորները իրենց համակարգված ամբողջ պատգամավորները լինեն յուրաքանչյուր զինվորի ընտանիքի կողքին։ Ամեն դեպքում նրանք ամ մարդիկ, ովքեր որ ի վիճակի են զինվորի կողքին լինել ու թևու թիկունք լինել, որ ոչ ես, ոչ իմ տղան, ոչ մյուս ծնողը, մյուս տղան, մյուս զինվորը երբեք իրենց չզգան որպես լքված, հա, այսինքն մենք արել ենք ինչ որ մենք պարտավոր ենք եղել անել ու յուրաքանչյուր հայ պարտավոր է անել, բայց միաժամանակ էլ եմ ասում, հայրենիքը չունի ոչ մեկին տալու, բոլորս ունենք հայրենիքին տալու, բայց ընդհանուր հասարակությունը, ոնց որ ժողովուրդն է մի համուր կանաց կողքից, նույնը պիտի պետությունի ամբողջ օր ստրուկտուրաներով հանդերս լինի զինվորի ծնողի կողքին, զինվորի կողքին, թե ու թիկունք տա, այլ ոչ թե ես ֆուտբոլի գնդակի նման քաշքշուկների միջով բարեկամական, հարազատական, Արմանի կապերով, բարեկամական, մի խոսքով անձնավորված կապերի միջոցով ստացվեն ինչ որը ստացվեց ու Արմանը տեղափոխվեց Գերմանիա, հա։ Առանձնապես ես իմիջ բարդ մեխանիզմի չէ, էլի դա տենց չի, որ ես իմիջ գերբրական աշխատանք հա կատարվել։ Դա եթե լիներ համակարգված մոտեցում, դա շատ արագ մի 2-3 օրվա մեջ, ընդհանրապես մի 2-3 զանգով պաշտոնական օղակներով տկ-տկ-տկ-տկ-տկ ու վсё, քանի զինվոր պետքա կտեղափոխվին դե։ Պաշտոնյաները իհարկե անում են, հուդայ դու ոնց որ ասաց, թե չի կարելի ասել, չի ստացվում, ամեն դեպքում ստացվել է, տղաս ընդեղա, բայց դա նենց հարցն է, որ շատ հեշտ պիտի լինի։ Հայաստանի Հանրապետության բոլոր այդ օրգանիկ ստրուկտուրաները, որոնք որ աշխատում են, այնքան արդեն խախլված են, հա, որ կոպիտ եմ ասել, բայց դա ի վիճի ճիշտ բնութագրումը, ոչ թե ինտեգրալ ողնաշարն է կոտրված, այլ ազգի ողնաշարն է կոտրված, որովհետև չկա ոլորտ, որը որ adekvat աշխատի, adekvat ապրի, հա։ Ստե տեսել եմ, ոնց է տատին թոշակը ստացած վերջի 8000 դրամը բերել տալի Արմանիս։ Գերմանիայում տեսել եմ, ոնց են առավոտից իրիգուն դեռ երևի փախստական կարգավիճակ չունեցող երևի անլեգալ ապրող մարդը, որ ազիվ աշխատում է 20-50 եվրո որ աշխատանքն է բերում տալի տղայիս, որ օգնեցին, օգնի։ Արմանին բանա գնալուց որպես ծնող խորհուրդ եմ տվել, տղա ջան, բանակից հայը, զինվորը բերում է երկու բան։ Առաջինը ֆիզիկական առողջությունը եւ երկրորդը ռազմական գիտելիքը։ Առաջինը չեղավ, առողջությունը չկարացավ պահի,
Բայց ռազմական գիտելիքում ունեցավ մեծ հաջողություն, շատ արագ սովորեց,